Evanghelistul la urmă. Merci, Popcio. Te zmeți apăgăiesc, Pasu. Ad că le-ați numesc mărtuit mărțuitul Mahdes. Ies el când trumvem, o meg mi-a zis Londonul că s-o horic. Auzi, mă, tău gână cărui. Îmi tăgân și țara elu. Ce n-au gânăm? Ce n-au? Ես երկրից պետություն ստեղծելու համար աշխարհի ամեն մի հայ պիտի արյուն ու քրտինք տապի։ Ես չեմ խնդրել պապային, որ ինձ ազատի բանակից։ Ուզում ես կգնամ ու կծառայեմ։ Լևոն ջան, դու հասուն մարդ ես եւ դու ես պատասխանատու քո որոշումների համար։ Լոնդոնից հա։ Ես գնալու եմ ծառայություն։ Բա երազանքներդ։ Բա նպատակներդ։ Ինչ ես ուզում անիմաստ երկու տարի կորցնես։